Հունվարի 16-ին հայկական քաղաքային որոնողափր կարարական թիմն ավարտեց Թուրքիայի Հանրապետության Ադիյաման քաղաքում ծավալած որոնողափր կարարական աշխատանքները։ Փետրվարի 17-ին հայ փրկարարները վերադարձան Հայաստան։ Նրանց հայ-թուրքական սահմանին Մարգարայի կամրջի մոտ դիմավորեցին Հայաստանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ու փրկարար ծառայության տնօրեն Կամո Ցուցուլյանը։ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնեց փրկարարներին կատարած աշխատանքի համար։ Աղետի գոտում շուրջ 8-րդ տևած որոնողափր կարարական գործողությունը ների արդյունքում միջազգային որակավորում ունեցող հայկական քաղաքային որոնողափր կարարական թիմը համագործակցելով տեղի աջակցող եւ միջազգային այլ թիմերի հետ փրկարարական տարբեր միջոցների կիրառմամբ փլատակներից դուրս բերեց 3 տուժածի եւ 10 զոհերի մարմիններ։ Տեղում իրականացրեց լայնածավալ որոնողական աշխատանքներ, այդ թվում նաեւ կինոլոգիական խմբերով։